Ռուսաստանի արտգործ նախարարությունն այսօր հայտարարել է, թե երկիրը պատրաստ է դիմակայել եվրոպական պատժամիջոցների նոր փաթեթին և վստահ է, որ կմնա հուսալի առևտրային գործընկեր համաշխարհային ասպարեզում։ Նախորդին 1.5 ամիս տևած բանակցություններից հետո Եվրամիությունը հերթական պատժամիջոցները սահմանեց, որի առանցքային կետը նավթի ոչ ամբողջական ըմբարգոն է Ռուսաստանի դեմ։ Ըմբարգոյի ժամանակավորապես հրաժարվել են Հունգարիան, Չեխիան, Սլովակիան և Բուլղարիան։ Ռուսական հումքի խոշորագույն սպառողները Գերմանիան և Լեհաստանը կդադարեցնեն ներմուծումը ըստ ծրագրի միջև տարեվերջ։ Սա անշուշտ մեծ հարված կլինի ռուսական տնտեսության համար, քանի որ Եվրոպան ռուսական նավթի ամենախոշոր գնորդն է անցած տարի, Եվրոպայի բաժինը անցել ռուսական վարելիքի արտահանման կեսը։ Համեմատության համար Չինաստանի մասնաբաժինը կազմում է 31%, իսկ Հնդկաստանինը 1%։ Ըստ Bloomberg-ի էմբարգոյի պատճառով Ռուսաստանը տարեկան կկորցնի 22 միլիարդ դոլար, մյուս կողմից կշարունակի տարեկան 6 միլիարդ դոլար եկամուտ ստանալ նավթի արտահանումից Հունգարիա, Չեխիա և Սլովակիա։ Քաղաքագետ Կոնստանտին ֆոն Էգերտը կարծում է, որ Եվրամիության պատժամիջոցների ազդեցությունը ակնհայտ կլինի տարիներ անց։ Мне кажется, что санкции в данной ситуации действительно принимаются на длинную перспективу. Идея такая, что рано или поздно Ինձ թվում է, որ այս իրավիճակում պատժամիջոցները իսկապես երկարաժամկետ են ընդունվում։ Գաղափարն այն է, որ Ռուսաստանի տնտեսական և սոցիալական իրավիճակը վաղ թե ուշ կստիպի ռուսական վարչակարգին փոխել իր մոտեցումները, դուրս բերել զորքերը Ուկրաինայից և բանակցություններ սկսել Կիևի հետ։ Տնտեսագետները փաստում են, որ առաջկա ամիսներին, գուցե տարիներին, ռուսական տնտեսությունը պատժամիջոցներից շատ չի տուժի, քանի որ շուկայում նավթի ու գազի գները այժմ շատ բարձր են։ Բացի այդ, Ռուսաստանն ունի պահուստային գումարներ ոչ միայն բնակչության առջև սոցիալական պարտավորությունները կատարելու, այլ նաև ուկրաինական պատերազմը ֆինանսավորելու համար։ Նույն այդ հաշվարկները փաստում են, որ այս տարին Ռուսաստանը կփակի առանց լուրջ տնտեսական ճգնաժամի։ Հիմնական խնդիրներն ըստ կանխատեսումների կսկսվեն եկող տարի, երբ կորցնելով եվրոպական շուկայի գերակշիռ մասը, Ռուսաստանը ստիպված կլինի նոր շուկաներ փնտրել։ Ընտրությունը մեզ չէ, Չինաստանն ու Հնդկաստանը։ Չինաստանը, սակայն, եկամտաբեր գործընկեր չէ, քանի որ ռուսական գազն ու նավթը գնում է եվրոպական երկրներից մի քանի անգամ ցածր գնով։ Այդուամենայնիվ, փորձագետները պնդում են, Պուտինը դեռ բավականին ռեսուրսներ ունի թե պատերազմը շարունակելու, թե իր իշխանությունը պահելու համար։ Հայտնի վերլուծաբան Ալֆրեդ Կոխի կարծիքով Պուտինը մտադիր է պատերազմել այնքան, քանի դեռ չեն սկսել խոսել նրա հետ իր պատկերացմամբ Ռուսաստանի համար հարմար պայմաններով խաղաղության մասին։ Это и расчёт Путина, что он закрепится на этих рубежах и будет стоять год и два и три, и когда-то это всем надоест, и они подпишут с ним мир. Սա է Պուտինի հաշվարկը, նա կմնա այս սահմաններին արդեն գրաված տարածքներում եւ կկանգնի 1, 2 եւ 3 տարի, եւ երբ բոլորը կհոգնեն այս իրավիճակից, նրա հետ խաղաղություն կգնքեն։ Այս ընթացքում նա իր թիկունքից հրթիրներ կարծակի ուկրաինական քաղաքների Օդեսայի, Լվովի եւ Կիևի ուղությամբ։ Դրա համար նրան գերճ ճշգրիտ հրթիրներ պետք չեն, իսկ նրա արդյունաբերությունը կարող է արտադրել ցածր ճշգրտության հրթիրներ անսահմանափակ քանակությամբ։ А тем временем он будет стрелять ракетами из своего тыла по украинским городам, по Одессе, по Львову, по Киеву, по всем подряд. Փորձագետների կարծիքով գոնե այսօր արևմտյան պատժամիջոցներով Պուտինին կանգնեցնել չի հաջողվի։ Իսկ կողմից դժվար է ակնկալել, որ առաջիկայում ուկրաինական բանակը լայնածավալ հակագրող կսկսի, քանի որ դեռ չունի անհրաժեշտ ռեսուրս։ Այսօր տպավորություն է, որ Պուտինը պատրաստ է երկար պատերազմել, իսկ ռուսական հասարակության մեծ մասը պատրաստ է գնալ իր նախագահի հետևից։ Կոխը պնդում է, չնայած դժգոհները քիչ չեն նույնիսկ էլիտայում, բայց նրանք դեռ չունեն բավարար ուժ իշխանափոխության և Պուտինին հեռացնելու համար։